Բարի երեկո, հարգելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ։ Այսօր շատ կարևոր պատմական օր է եւ հուսով եմ, որ այդ կարևոր լուրը ամեն մեկի տուն է մտել։ Հեղափոխության օրերին շատ կարևոր մի խնդիր էր դրվել, որ հանրապետականի ձևավորած ապօրինի ազգային ժողովը պետք է արձակվի։ Տարբեր մոտեցումներ կար, թե ինչպես դա անել։ Իմ շատ ընկերներ արդարացիորեն նշում էին, որ հեղափոխության կանոնների համապատասխան պետք է ուղղակի գնալ, բացել բոլոր դռները ու իրականացնել հեղափոխություն։ Ես ինքս ու նաև ծրել ազգային ժողովը, այլ մարմիններ եւ այլն, սա հիմք ունեցող մոտեցում էր, սակայն որոշում կայացվեց, որ անցնցում դա պետք արվի, ու իմ շատ ընկերների մտահոգությունները, որ դա տեղի չի ունենա, հանրապետականը կխախտի եւ այլն, փաստորեն տեղի այդպես չեղավ։ Այս առիթով շնորհավորում եմ, որ առաջին անգամ Հայաստանում ձևավորվելու է ազատ արդար ընտրության արդյունքում խորհրդարան, որը եւ ձեւավորել է կառավարություն, որից եւ շատ շատ կարեւոր որոշումներ են, որից հետո շատ շատ կարեւոր որոշումներ են կայացվելու։ Ասեմ, որ այսօր մի քանի հայտարարություն պետք է անեմ։ Հա, նաեւ այսօր կարեւոր էր այն առումով, որ համաներման մասին օրենքի նախագիծը ընդունվեց, եւ ես քիչ առաջ գրել էի ու շնորհավորում եմ շատերին, ովքեր որ ապօրինի ազատազրկվել էին, բայց հատկապես ովքեր որ գործել էին տարբեր հանցագործություններ, բայց որոնց որ նաեւ նախորդ համակարգը որոնց համար նախորդ համակարգը խաղի կանոնները ձևավորել, որի արդյունքում եւ տարբեր մարտիկ տարբեր հանցագործություններ են իրականացնել, իհարկե չի կարող ողջունել ցանկացած պայմաններում իրականացված հանցագործությունը։ Այնուամենայնիվ հուսով ենք, որ նոր Հայաստանում կլինեն այնպիսի խաղի կանոններ, որ այլևս հանցագործությունները կկչանան եւ համաներումների կարիք չի լինի։ Ուրախ եմ, որ Շանթ Հարությունյանն է ազատության մեջ լինելու։ Շանթը, ես էլ օրինակ ինձ էլ ժամանակին գրավի գործադրմամբ դատարանը բավարարեց միջնորդությունը, եւ ես ինքս 21 օրյա այսպես ազատազրկումից հետո հայտնվեցի ազատության մեջ, եւ որը որ կարևոր էր, եւ պայքարի արդյունքում ուղղակի այդ գործերը, այսպես ասած, կասեցվեց։ Այնպես որ հուսամ, որ Շանթ Հարությունյանը ազատության մեջ կպայքարի, եւ ինչպես ինքը ասում էր, արդարացման համար ինքը ազատության մեջ կպայքարի։ Մեկը հարցրել էր Շանթի, որ տեսակն ես սիրում, ասեմ, որ Շանթը ազնիվ, պայքարող, շատ կարքին քաղաքացի է, ու հուսամ առաջիկան մենք Շանթի որակները կտեսնենք արդեն ազատության մեջ, ու Շանթը իր գաղափարները կտարածի։ Սա այդպես։ Երկրորդը, հաջորդն ինչի մասին որ ուզում եմ խոսել, 10 տարի, 11 տարի անցավ այն օրից, եւ երբ ես անդամագրվեցի ժառանգություն կուսակցություն, ասեմ, որ նախ ինչպես տեղի ունեցավ, ես ուզում եմ մեկ անգամ հրապարակային այդ մասին խոսել, ինչպես տեղի ունեցավ։ Ես ինքս բանակից հետո
նպատակ էի դրել, որ իրավաբանական կրթություն պետք է ստանամ եւ որից հետո դառնամ փաստաբան եւ այլն գործունեություն կծավալեմ այդ ոլորտում։ Ասեմ, որ այդ որոշումը, որ փոխեցի, որ չեմ լինելու փաստաբան, բնականաբար իրավաբանական իմ կրթությունը ստացա, բայց 2007 թվականի ազգային ժողովի ընտրություններն էր, երբ Ռաֆ Հովհաննեսյանի հետ հանդիպեցի փողոցում առաջինը, ու այդ Ռաֆ Հովհաննեսյանը ինձ լուրջ ներշնչեց, որ քաղաքացու ուժը, քաղաքացու մասնակցությունը երկրի կառավարմանը բավականին կարևոր է։ Այն տարիներն էր, երբ մարդիկ մտածում են, որ մեզնից կախված չի եւ այլն, երբ որ Ռաֆին ասում էր քաղաքացի տերս քո հայրենիքին, տերս քո իրավունքներին, շատերը ծարում էին, ու ասեմ, որ այն ժամանակ դեռ գիտակցությունը չկար, տեղ լինելու գիտակցությունը այդքան համատարած չէր։ Եվ Ռաֆ Հովհաննեսյանի հետ հանդիպել ենք, խոսել ենք, հասկացել եմ, որ պետք է մտնեմ քաղաքականություն ու ակտիվ գործունեություն ծավալեմ։ 2007 թվականից ի վեր ժառանգությունը իմ համար եղել է քաղաքական դպրոց, դա զուտ կուսակցություն չի եղել, քաղաքական դպրոց է եղել, եւ այդ տարիներին գրեթե բոլոր միջոցառումներին իմ կուսակից ընկերների հետ մասնակցություն եմ ունեցել։ Ես կարող եմ հպարտանալ, որ նման ընկերներ եմ ունեցել, պայքարող, ու նրանք մինչև որս իմ ընկերներն են, անկախ նրանից այս պահին ով որտեղ է։ Մենք շատ կարևոր ճանապարհ ենք անցել քաղաքացու ձևավորման իմ կարևոր տարիները անցկացրել եմ ժառանգությունում։ Տարբեր կարգի պատասխանատվություն եմ ստանձնել կուսակցական գործնեության մեջ, եւ կարող եմ բացառապես շնորհակալություն հայտնել Ռաֆ Հովհաննեսյանին եւ իմ մյուս ընկերներին։ Ես օրեր առաջ կայացրել եմ որոշում եւ դուրս եմ եկել ժառանգությունից, բայց ես հիմա կասեմ, թե որն է հիմնական պատճառը։ Իմ համար շատ դժվար, շատ բարդ որոշում է եղել, բայց ժառանգության անդամակցությունս շատ արհեստական, արդեն ամիսներ շարունակ արհեստական էր։ Ես չէի մասնակցում ժառանգության որոշումների կայացմանը, ես կարող եմ ասել, սկսած 2017 թվականի հունվարից ես բացակայել եմ, մեկնել եմ Բոստոն սովորելու 6 ամսով, եւ որից հետո ասեմ, որ որոշ որոշումների հետ ես համամիտ չեմ եղել, այդ մասին ես ինքս Ռաֆ Հովհաննեսյանին ներկայացրել եմ, բայց տեսեք, այդ ընթացքում տարբեր պայքարների ժամանակ, ինչպես մի ժառանգության անդամները բոլոր պայքարների ժամանակ եղել են, մենք միասին եւ այս շարժման ժամանակ մենք միասին մեջ-մեջքի տված կանգնել ենք եւ գիշեր թե ցերեկ, հա, բայց այնուամենայնիվ քաղաքական որոշումներին ես չեմ մասնակցել ժառանգության, եւ կուսակցությունը, որտեղ ես կրկնում եմ, հասունության իմ կարևոր ժամը, քաղաքական հասունության իմ կարևոր ժամանակաշրջանն եմ ապրել, արդեն իմ մասնակցությունը կուսակցության աշխատանքներին, քանի որ այսպես ասած սալացվել էր, ուղղակի անիմաստ է մնալ կուսակցության անդամ, բայց քաղաքական այլ թիմի հետ երկրում կարևոր գործնեություն ծավալել։ Դրա համար շնորհակալություն, մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնելով ժառանգության իմ գործընկերներին, եւ վստահ եմ, որ անհաջողությունները դրանք ժամանակավոր են ու վերակազմավորվելու կարևոր փուլ կանցնեն իմ ընկերները,
Եվ իրենց խոսքը այնուամենայնիվ իրենց խոսքը կասեն քաղաքական դաշտում։ Նաև որոշում եմ կայացրել, որը որ բնական ու բնական է, որ այդպես պետք է լիներ, որոշում եմ կայացրել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն անդամագրվեմ, նույնպես, այսպես ասեմ, հա, մոտս կար մոտեցում, հա, որ կմնա մանկուսակցական և այս պաշտոնում ես իմ ծառայությունը կբերեմ պետության և ժողովրդին, բայց նաև մտածում եմ, որ եթե մենք թիմ ենք քաղաքական, եթե մենք միասին այն փոփոխությունները միասին ենք իրականացնում, ապա քաղաքական որոշումներ կայացման մեխանիզմը սկսում է հենց քաղաքական կուսակցությունից և իմ անդամակցությունը ոչ թե զուտ կուսակցական, ես բավականին մեծ փորձ ունեմ 11 տարվա ու 11 տարվա իմ կուսակցական փորձը զուգորդվել է քաղաքացիական իմ ակտիվությամբ նաև, և բայց նաև կուսակցությունը շատ լավ եմ պատկերացնում կուսակցական աշխատանքները, և վերջի վերջո շատ կարևոր ժամանակաշրջան է, որ մենք ամեն մեկս մեզ հեռու չպահենք և միասին կարողանանք առողջացնենք կուսակցական համակարգը, որի վրա է և հենվում քաղաքական համակարգը։ Այնպես որ այստեղ, որ ասեմ, ընդհանուր առմամբ քաղաքացիական պայմանագրի կուսակցության գաղափարախոսության ես շատ չի տարբերում այն գաղափարախոսունից, որը որ ես երկար տարիներ, որի գաղափարները տարածելով զբաղվել երկար տարիներ, իմ համար այստեղ ավելի կարևոր է պետության քաղաքական համակարգի առողջացման մասը, և զուտ այդ պատճառով ես որոշում կայացրեցի, այդ որոշման մասին ես խոսել եմ նաև վարչապետի հետ, որ պետք է անդամագրվեմ քաղաքացիական պայմանագրին։ Սա էլ էսպես, հուսով եմ, որ մենք միասին կանենք ամեն ինչ, որ այլևս նոր ՀՀԿ-ներ չեն լինի իշխանության, հենց քաղաքացիական պայմանագիրը, որից է ձևով չի դառնա հանրապետական կուսակցությունը, և զուտ անդամագրումը նաև լինելու է հենց այդ առողջացման պրոցեսին իմ կարևոր ներդրում ունենալու բանը, հարցը։ Նաև, ովքեր որ տեղյակ չեն, շատերը կարծում էին, որ քիչ պասիվ է մեր գործունեությունը, բայց կարող են, այսպես ասած, թվերը խոսում են, և ուզում եմ փաստել, որ այս կարճ ժամանակաշրջանում կառույցը հիմնադրելուց հետո մենք հասանք նրան, որ 1 միլիոն դոլար, այսինքն պետությանը պատճառած բավական ավելի մեծ վնաս է պատճառել պետությանը, բայց 1 միլիոն դոլարը այս պահին մենք պետական վերահսկողական ծառայությունը, այսպես ասած, վերականգնել է, պատճառած վնասը վերականգնվել է պետական բյուջե, և ես կարծում եմ, սա լուրջ արդյունք է, կարճ ժամանակվա համար լուրջ արդյունք է։ Առաջիկայում, ինչպես ասել եմ, մի քանի միլիոն դոլար եվս հետ կբերվի պետ բյուջե, և այս գումարից, այս գումարների հետ բերումից ավելի կարևոր է այն կանխարգելիչ ֆունկցիան, որը որ մենք իրականացնում ենք, այսինքն շատ մարմիններ, շատ կառույցներ արդեն իսկ զգուշանում են, չնայած որոշները ընթացիկ, ես կարող եմ ասել, ընթացիկ խնդիրներ են հայտնաբերում, խախտումներ են հայտնաբերում, որոնց մասին եկող շաբաթներ կասնելու ենք վարչապետին, տենդերների հետ կապված, գնումների ոլորտի հետ կապված, նաև ներկայացրել ենք արդեն օրենսդրական տարբեր նախաձեռնություններ, որպեսզի այդ խախտումները տեղի չունենան, ճիշտ կարգավորումներ ենք առաջարկել, ինչպես նաև բոլորը գիտեք, որ կան մի շարք համայնքներ, որտեղ որ համայնքի բնակիչները բողոքում էին համայնքապետերից, և ես իմ աշխատակիցների հետ այցելել եմ տվյալ համայնքներ, կոնկրետ ասեմ, որ
Էս ամեն ինչին հետևեց, էս ամեն ինչին հետևեց բողոքներ, թե պետական վերահսկողական ծառայությունը հառնում է թիմ գործերին, բայց ասեմ, որ պետական վերահսկողական ծառայությունը ամբողջովին իր լիազորությունների մեջ է եւ թիմ գործերին առասարակ չի խառնում, մենք այսօր հայտարարություն ենք տարածել, թե օրենքի որ հոդվածների համաձայն ինչ գործնություն ենք իրականացնում։ Այս մոնիտորինգը մի քանի համայնքներում եւս կլինենք։ Այս մոնիտորինգի արդյունքում, այս ուսումնասիրությունների արդյունքում մենք վարչապետին ներկայացնելու ենք փոփոխությունների նախաձեռնություններ, կոնկրետ օրենսդրական կառավարության որոշումների նախաձեռնություններ, որպեսի այնպես չստացվի, որ թիմը անկախ է, բայց թիմում ինչ ուզում անում են համայնքապետերը, այսպես ասած, ու պետական միջոցները չպետք է մսխեն, ինչքան էլ որ պետությունը կառավարությունը կոնկրետ ամբողջական վերահսկողական ֆունկցիաներ չունի դիմերում, տեղական ինքնակառավարման մարմիններում։ Այսքանը հավանաբար, շատ չեմ զբաղեցնի ձեզ, կասեմ, որ պետք է շարունակել վստահ լինել այն փոփոխությունները, որ մենք ստանձնել ենք, պետք է շարունակենք իրականացնել, եւ առաջի շատ կարեւոր քայլ, առաջի շատ կարեւոր գործողությունը դա ազգային ժողովի ընտրություններն են։ Ես չգիտեմ, ինքս կմասնակցեմ ընտրություններին, թե կմնամ իմ աշխատանքի մեջ, թե կշարունակեմ պետական վերահսկողական ծառայության ղեկավարի պաշտոնի պաշտոնավարումը, հա, բայց այնուամենայնիվ այդ մասին մենք վարչապետի հետ առաջիկա օրերին զրույց կունենանք, բայց այնուամենայնիվ մի բան է ակնհայտ, որ փոփոխություններն այլևս իրականություն են, տարիներ շարունակ ազգային ժողովի ծրելու պահանջը արդեն իրականություն է, գործով դա ապացուցվեց, որ հնարավոր է դա անել, եւ մեզ առաջիկայում լուրջ փոփոխություն են սպասում։ Վերջում ուզում եմ ասեմ, որ սիրում եմ բոլորիդ, հուսամ, եթե մասնակցեմ ընտրություններին, կարոզ արշավին, շատերի նորից առիթ կունենամ տեսնելու, այս պատերից դուրս կգամ եւ մենք նորից միասին կանենք մեր քայլը Երևանի ու Հայաստանի փողոցներում։ Լավ եղեք, պինդ եղեք, սիրում եմ բոլորիդ։